Ողջույն բարեկամ։ Տերը սիրում է քեզ։ Հիսուսը հենց հիմա քո կողքին է։ Ես այսօր կոչ ունեմ քեզ ասելու, որ կյանքդ նվիրես Հիսուսին։ Ինչի մեջ էլ որ դու հիմա կաս, ինչ խնդիրների մեջ էլ որ դու կաս, նայա միակ փրկությունը, նայա միակ ուղին եւ ճանապարհը, ու դու այսօր հնարավորություն ունես իրան կանչես քո կյանքի մեջ եւ փրկություն հրճակես։ Ասես աղոթքը ինձ հետ միասին, Հայր Աստված, ես բացում եմ իմ սիրտը, խնդրում եմ, որ դու ներես իմ բոլոր մեղքերը, իմ բոլոր չարությունները, քո որդու Սուրբ Արյունով մաքրի։ Ես հրավիրում եմ քեզ իմ կյանքի մեջ, Հիսուս, խնդրում եմ, որ դու դառնաս իմ կյանքի Տերը և իմ կյանքի Փրկիչը, թող իմ կյանքը քեզ հաճեցնի և իմ ամեն իրավիճակի մեջ դու լնես լուծում, կյանք, փրկություն ու բժշկություն։ Հրճակում եմ կյանք իմ ընթացքի մեջ։ Տեր օրհնի քեզ, Հիսուսը սիրում է քեզ։ Ես